ողջույն, ես Երևան, ձեզ հետ եմ ժամը խմբը, ձեզ հետ են Գուրգեն Հայրապետյանը, Գրիգոր Մեզիկանյանը, Վերույր Քոչարյանը և ես Աշոտ Խաչատրյանը։ Բարև ձեզ, ջեմս Աշտերուն իմի գիրք Մեզ Ռաներ անունով, այնտեղ 14-ից 18 տարեկան տղաները հետևում են ինչ-որ վայրում, որտեղից դուրս գալու միակ եղանակը Լաբիրինթոսը հաղթահարել։ Ոգեշ ինչվելով այդ գրքից որոշեցինք մենք էր ստեղծել մեր նախագիծը։ Բարև ձեզ, գոյություն ունի մի ալգորիթմ, որ միջոցով կարելի է հաղթահարել ցանկացած լաբիրինթոս այն դեպքում, երբ նրա պատերը միմյանց կպած են։ Դրա համար պետք է լաբիրինթոսը սկսել հետևելով ինչ-որ պատին և ինչպես ցույց է տված օրինակում, ի վերջո մենք դուրս կգանք լաբիրինթոսից։ Ինչպես տեսնում եք, մենք օգտագործել ենք երկու ցիկլ, որպեսզի ծրագիրը անընդհատ կրկնվի, և քեյս սթրակչըը, որում ռոբոտը պայմանից կախված կկատարի այս կամ այն ծրագիրը։ Մեր աշխատանքի ընթացքում մենք ունեցել ենք երկու տիպի խնդիրներ. առաջինը ծրագրային և կառուցվածքային, սակայն մասնագետների օգնությամբ կարողացել ենք հաղթահարել։ Իսկ հիմա մենք ցույց կտանք մեր ռոբոտի աշխատանքը։